Se kaže što li tjamar. Շնորհակալություն ցարգոփող նախագահ, գելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ահ, ուզում եմ ելույթը սկսելուց առաջ ներողություն խնդրել ալբանացի ժողովրդից եւ հայտնել, որ նրանց դեմ ոչինչ չունեմ բնականաբար, մեր երկրում էլ կան մի շարք ալբանացիներ, ովքեր կամ ինչ-որ կարգավիճակով ապրում են Հայաստանում կամ նույնիսկ այստեղ ծնվել մեծացել են, սա նրանց մասին չի ու ամենայն հավանականությամբ նրանց հետ կապ չունի։ Սիրելի քաղաքացիներ, խնդրում եմ ուշադրություն դարձրեք այստեղ։ Եվ ուրեմն, սիրելի քաղաքացիներ, այս ալբանական ու հայր մերը չիմացող երևույթի զավակը կամ ավելի շուտ զավակի ախրանիկը որոշել է, որ ինքը հայ առաքելական եկեղեցու ամենամեծ պաշտպանն է, հայ առաքելական եկեղեցու ամենամեծ ջատագովն է, հայ առաքելական եկեղեցու սուրբ ջուրը մի հատ կրկնակի դաբլ օրհնողն է։ Բայց չգիտես խի, երբ որ դա որոշել է, չի տարել մի հատ աղոթագիր դեմանես դաշինքի առաջնորդին, ասիան հայր մերը սովորի, այլ որոշել է, որ ինքը պետք է լրագրող ծեցի, որոշել է, որ ինքը լրագրող ծեցող տղա է, գլուխը պատին է տվել, գլուխը պատին է տվել, ու գլուխը պատին են տվել բոլոր նրանք, ովքեր որ քաջալերել են դրան։ Լուրջ է մտածումը տենց, ինչ-որ տենց հոտ է կարել ինչ-որ տեղից, ինչ-որ մի տեղից էլի տենց SMS եք ստացե, բան եք ստացե, լավա, լավա, ոնց որ մի բան ստացում է, բա մտածում եք էլի իշխանության եք գալու, էլի լրագրող ծեցելու վախտերն է եկել, էլի եկել է մարդկանց զուգարաններում սպանելու ժամանակները, էս ինչի ժամանակները, էն ինչի ժամանակները, շատ սխալվում եք, չի եկել այդ ժամանակները, այդ ժամանակները էլ երբեք չեն գալու։ Բայց եթե համը շատ հանեք, եթե հանկարծ համը շատ հանեք, ես սա զգուշացնում եմ, հանկարծ եթե համը շատ հանեք, ձեր դաշինքի առաջնորդին, այն առյուծի վրա, որ նկար ունի, է, այդ առյուծի վրա թարս նստացնելու ենք, թարս, ու հետ ուղարկենք ընդեղ որտեղից որ եկել է։ Մարինա Ղազարյան, ամսի հաջորդ ելույթ։